Բարև ձեզ։ Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցն է։ Այսօր մեր հյուրը իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոանիսյանն է։ Բարև ձեզ, պարոն Իոանիսյան։ Շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն համար։ Պարոն Իոանիսյան, ընտրական օրենսգրքի փոփոխությունների հարցը հայաստանյան ներքաղաքական դիսկուրսում, հատկապես նախընտրական շրջանում ամենահաճախ քննարկվող հարցն է, հունիսի 7-ին արտահերտ ընտրությունների քարոզարշավն է մեկնարկում։ Փոփոխությունների առանցքում պարզ համամասնական ընտրակարգի ներդրումն է։ Այս փոփոխությունը ինչ է ենթադրում քաղաքացու համար, քաղաքացին ինչ պետք է իմանա արտահերտ ընտրություններից առաջ, խնդրեմ։ Ազգային ժողովը ձևավորվում է համամասնական ընտրակարգով։ Դա նշանակում է, որ ազգային ժողովում քաղաքական ուժերի ներկայացվածությունը պետք է համամասնորեն արտահայտի տեղամասերում քաղաքացիների քվեարկության արդյունքները։ Բավական պարզ հասկանալի, քաղաքացին գնում է տեղամաս, քվեարկում է ինչ-որ մի քաղաքական ուժի օգտին, որ քաղաքական ուժը ավելի շատ ձայն հավաքի, ավելի շատ ներկայացված կլինի խորհրդարանում, որ ավելի քիչ ներկայացված կլինի խորհրդարանում։ Այդուհանդերձ այս համակարգը ունի սահմանադրությունից եկող մի քիչ շեղումներ այդ համամասնականությունից, մասնավորապես շեղումներից են այն, որ եթե ինչ-որ քաղաքական ուժ հավաքի, օրինակ, ձայների ավելի քան 70%-ը, ինչպես եղավ իմ քայլի հետ 18 թվականին, ապա մյուս քաղաքական ուժերին լրացուցիչ տեղեր կտրվի ազգային ժողովում այնքան, և դրա արդյունքում ազգային ժողովը 105-ից աճեց, հա, 105-ից հասավ 132-ի։ Դա մյուս ուժերին տրվեց լրացուցիչ այնքան մանդատներ, որպեսզի մյուս ուժերը գոնե ազգային ժողովի 1/3-ը կազմեն։ Հակառակ դեպքում մյուս ուժերը կկազմեին ազգային ժողովի, չգիտեմ, 15%-ը, հա, և մյուս ուժերին լրացուցիչ տեղեր տրվեց, որ մյուս ուժերը գոնե 1/3-ը լինեն ազգային ժողովի։ Եվ կա նաև դրա հակառակը, եթե ինչ-որ ուժ այդուհանդերձ հաղթի ընտրություններում, բայց ունենա 54%-ից քիչ մանդատներ, ապա կստանա լրացուցիչ այնքան մանդատ, որ հասնի 54-ին։ Մի քանի մանդատի մասին է խոսքը, էլ առավելագույն է այս դեպքում։ Սա է, բայց ամեն ինչ շատ պարզ է, ընտրում ենք քաղաքական ուժերի, որ քաղաքական ուժը շատ ձայն հավաքեց, այդ քաղաքական ուժը ավելի շատ տեղ կունենա ազգային ժողովում, որը ավելի քիչ, այս առումով բավականին հստակ է և հասկանալի։ Փակ ցուցակները այլ կերպ էին ընկալվում, որպես գաղտնի էին որակում, խնդրում եմ նաև անդրադառնանք այս հարցին։ Փակ դա մի քիչ սխալ ընկալում է ստեղծում, գաղտնիության հետ է փակը ասացվում, ոչ մի գաղտնի բան չկա։ Կուսակցությունները ներկայացրել են իրենց ցուցակները, հա, առաջին համար, չգիտեմ, Պողոս Պողոսյան, երկրորդ համար, Կիրակոս Կիրակոսյան, երրորդ համար եւ այլն։ Եվ այս առումով հետեւյալն է, եթե քվեարկության արդյունքներով հաշվում է, որ կուսակցությունը պետք է ունենա օրինակ 15 մանդատ ազգային ժողովում, ապա իր այդ ցուցակի առաջին 15 հոգին են ստանում մանդատ, 45 մանդատ, առաջի 45 հոգին, 7 մանդատ, առաջի 7 հոգին։ Բնականաբար, եթե այդ առաջի 7 հոգուց կամ այնպես օրինակում առաջի 45 հոգուց լինում են հրաժարվածներ, մասնավորապես օրինակ որպես կան այն ուժը, որը հետո ձևավորում է նաև գործադիր իշխանություն, շատերը հրաժարվում են և գնում են գործադիր, հա, չգիտեմ, նախարար, վարչապետ, փոխվարչապետ, այդ հրաժարվողների տեղը գալիս է ցուցակի հաջորդ համարները։ Ցուցակները ամբողջությամբ հրապարակային են, կան կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում շատ լրատվամիջոցներ այդ ցուցակների մասին արդեն նյութեր են սարքում, ցուցակներում ներկայացված թեկնածուների բնականաբար անուններ, ազգանուններ, հայրանուններ, ամեն ինչ կա, իրենց հասցեները, կենսագրականները, նույնիսկ գույքի և եկամուտի հայտարարագրերը կա, այսինքն մարդ կարող է մտնել, տեսնել կոնկրետ թեկնածուն ինչ գույք ունի կամ ինչ եկամուտներ ունի կամ որտեղ է աշխատում։ Ամեն դեպքում քաղաքացին պետք է… Այո, ամբողջությամբ թափանցիկ է, քաղաքացին, որովից է կուսակցությանը քվեարկելուց առաջ, կարող է հստակ տեսնել, թե այդ կուսակցությունից ովքեր են, որ դառնալու են պատգամավոր, իսկ միգուցե էլ ավելի շատ ձայն հավաքելու դեպքում նախարար, եթե այդ կուսակցությունը ընտրվի։
Քվեարկության մեխանիզմի հետ կապված 22 կուսակցություն եւ 4 դաշինք է ներկայացված, հայտ ներկայացրել։ Քաղաքացին պետք է իմանա, որ փաստորեն կուսակցությանն է ձայն տալիս, բայց նաեւ առաջին անգամ գրիչ չի օգտագործելու եւ ինչպես է դա լինելու, որպեսզի քաղաքացին արձանագրի, երբ կարող է իր քվեն դառնալ մանդատ եւ երբ կարող է անվավեր ճանաչվել։ Ուզում եմ բոլոր քաղաքացիներին ասեմ, թող չխառնվեն նրանց, որ գրիչ չկա, թող չփորձեն իրենց գրպանից գրիչ անել, գրիչերով ինչ-որ նշում անել։ Հետևյալ կարգն է, 26 քաղաքական ուժ է, չէ՞, մասնակցում այս ընտրություններին, կարծում 22 կուսակցություն, 4 դաշինք։ Տեղամասում քաղաքացուն տալու են 26 քվեաթերթիկ։ Ամեն քվեաթերթիկի վրա գրված է լինելու մեծ սենց քաղաքական ուժի համարը, այդ քաղաքական ուժի անվանումը, եւ այդ քաղաքական ուժի ցուցակի որը, որ ասցի առաջին 3 համարների անունները։ Նորից եմ ասում, ստեղ հանգարց որովից է նշան չարժի դնել, այդ 3 տեխնացուների անունները զուտ տեղեկատվական կարգով է դրված։ Գրիչով ոչինչ քվեաթերթիկի վրա չանել, դա քվեաթերթիկը միանգամից եմ ասում անվավեր է դարձնում։ Քաղաքացին քվեաթերթիկում այդ 26 քվեաթերթիկներից ընտրում է իշ նախընտրած քաղաքական ուժի քվեաթերթիկը, մյուս 25-ը գցում է այդտեղ քվեաթերթիկի մեջ մի հատ արկղ է լինելու, այդ արկղը նախորդ ազգային ժողովի ընտրություններում էլ կար, գցում է այդ արկղի մեջ իր նախընտրած քաղաքական ուժի քվեաթերթիկը, դնում է ծրարի մեջ, քվեարկության ծրարը են իրեն տալու, եւ դուրս է գալի քվեաթերթիկից։ Ըստ էության այդպես է քաղաքացու քվեարկությունը տեղի ունենում։ Մոտենում է այդ ծրարը, ընդ որում բավական հետաքրքիր ծրար է լինելու, ծրարի անկյունը կտրված է լինելու։ Եվ անկյունը, որ կտրված է լինելու, քվեաթերթիկի անկյունը ցցված է լինելու, քվեաթերթիկը չենք ծալում, հենց դնում ենք, չափը 1:1-ի բռնում է, եւ քվեաթերթիկի անկյունը այդ ծրարի անկյունից ցցված է լինելու։ Բնականաբար ամեն ինչ այնպես է մտածված, որ այդ անկյունում որովիս է տեղեկություն չլինի եւ չերևա, թե որ ուժի քվեաթերթիկն է դա։ Այդպես քվեաթերթիկը ծրարի մեջ քաղաքացին մոտենալու է քվեատուփին, քվեատուփում գրանցելուց քաղաքացին քվեարկության կտրոն է ստանալու, սենց ինչ-որ մեծ ՀԴՄ-ի նման մի բան, որի վրա երևի նաև քաղաքացու նկարը կլինի, եթե քաղաքացու անձնագիրը շատ հին չի։ Այդ ՀԴՄ-ն, պայմանական ՀԴՄ-ն, հա, տալիս է, դրա դիմաց այդ քվեաթերթիկի ցցված անկյունի վրա դրոշմապիտակ է կպցվում, որը հատուկ հաշվառվող փաստաթուղթ է։ Եվ դրանց հանգարց, եթե մի հատ պակասեց, դա արդեն ամբողջ տեղամասի գործերը գնում են դատախազություն։ Քվեաթերթիկը հատուկ հաշվառման փաստաթուղթ չի, քվեաթերթիկը, այսինքն, որովից է բան իրենց չի ներկայացնում, քանի դեռ իր վրա իր անկյունին կպցրած չէ դրոշման նիշը։ Այդ հատուկ հաշվառվող դրոշման նիշը այս քվեաթերթիկի ցցված անկյունի վրա փակցվում է, եւ դրանով արդեն բնականաբար այնպիսի դրոշման նիշ է, որ հանելուց պոկվում է։ Տարբեր օրինակ հյութերի, ջրեղենի վրա լինում է, չէ՞, սենց փոքր այսքան չափի պետեկամտների կոմիտեի դրոշման նիշից։ Նույն չափի, բնականաբար վրան ուրիշ բանա գրված լինելու, բայց նույն չափի, նույն տեխնոլոգիայի դրոշման նիշը։ Ու այդ դրոշման նիշը, որ փակցում է քվեաթերթիկի վրա, այդ քվեաթերթիկը դա արդեն դառնում է վավեր։ Այսինքն, եթե դա, չգիտեմ, պայմանական կոմունիստական կուսակցության օրինակ քվեաթերթիկն է, դրա վրա փակցվեց այդ դրոշման նիշը, այլևս չի կարող այդ քվեաթերթիկը փոխվել, այլևս չի կարող կոմունիստական կուսակցության տեղը դրվել, չգիտեմ, այլ կուսակցության քվեաթերթիկ, որովհետև դրոշման նիշը, որ պոկեն փորձեն մյուսի վրա կպցնեն, կամ այն մյուսի համար դրոշման նիշը, դրոշման նիշների թվերը չի բռնի եւ արդեն ուրեմն պարզ կլինի, որ հանցագործությունը տեղի ունեցել։ Այսպես ապահովվում է, որ քաղաքացու քվեն չկեղծվի։ Ինչ առավելություններ ունի առանձին քվեաթերթիկով քվեարկությունը։ Ինչի է այս մեթոդը լավ։ Սովորական, այսպես ժողովրդական լեզվով ասած, ծիչկա դնելու մեթոդից, երբ որ տալիս են մի քվեաթերթիկ, թվարկված են կուսակցությունները, որին համակրում ես ծիչկայից դնում, հա, հին ու բարի։ Տեսեք, նախկինում ինչ խնդիրներ էինք մենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ տեղամասում նախ շատ վիճում էին վավեր անվավեր քվեաթերթիկների վերաբերյալ։ Այ պտիճկան, այդ վերաձև նշանը դուրս եկավ վանդակից, վավերա, անվավերա, անաչար չէին հանձնաժողովները մոտենում նրան վավերա, թե անվավերա։
Երկրորդը, քաղաքացին ասում են, դու կքվերկես կարմիր գրիչով, որ մենք իմանանք, որ դու մեզ ես քվերկել։ Հա, օրինակ ընտրակաշարք տալուց հետո այդպես ասում են, այ մենք տենց կվերահսկենք, որ դու մեզ ես քվերկել։ Իսկ դու կքվերկես կանչ գրիչով, դու դեղին գրիչով, դու ֆիոլետովի գրիչով եւ այլն, հա։ Սա դուրս է գալի, որտեվ գրիչը չկա։ Ուրիշ բան էին ասում, ասում են, քաղաքացի քվեաթերթիկդ կնկարես։ Նշանը կդնես, դրանից հետո կնկարես։ Որ մենք տեսնենք, որ դու մեզ ես քվեարկել։ Ստեղ էլ ինչը նկարի։ Քվեաթերթիկի վրա ոչ նշան կա, ոչ բան կա, մի քվեաթերթիկը կնկարի, կշպրտի դենը, մյուս քվեաթերթիկը կդնի ծրարի մեջ։ Հաջորդը ասում էին, կազմակերպում էին այսպես կոչված քվեաթերթիկների կարուսել։ Շատ երկրներում միջառուց այդ կարուսելը անվանվեց հայկական կարուսել, երևի Հայաստանում են այդ տեխնոլոգիան տրակեղծարարական հնարել։ Ուրեմն ինչ հատ եղի ունենում, մի հոգի քվեաթերթիկա դուրս հանում, դուրս է այդ քվեաթերթիկը քվեարկվում է, դրվում է, չգիտեմ, X կուսակցության դիմաց նշանը։ Ընտրողին, որի հետ որ արդեն հանցավոր համաձայնություն կա, կաշարքա տրված եւ այլն, բայց խնդիր կա այդ ընտրողին վերահսկելու, որ ինքը հանգարց կաշարք վերցնելուց հետո ուրիշ մեկին չքվեարկի, էլի։ Տալիս են արդեն քվեարկված քվեաթերթիկը եւ ասում են, քո դատարկ քվեաթերթիկը կհանես դուրս։ Ընտրողը մտնում է, քվեարկած քվեաթերթիկը դնում է, դատարկ քվեաթերթիկը հանում է դուրս։ Դուրս էս դատարկ քվեաթերթիկի վրա նորից X կուսակցության առջև ուրեմն նշանը դնում են, տալիս են հաջորդ ընտրողին եւ այդպես կազմակերպում են քվեաթերթիկի կարուսել։ Սա եւս էս դեպքում անիմաստ է, որտեւ ինչ հանել դուրս քվեաթերթիկը, քանի դեռ վրան դրոշման նիշը չկա, առավ ոչինչ չա, քանի հատ ուզում ես հանի դուրս, քանի հատ ուզում ես մտցրու ներս, թղթի կտորա դա ընդամենը, հա։ Փաստաթուղթ չի քվեաթերթիկը, քանի դեռ վրան դրոշման նիշը չի կպցրել, ինքը փաստաթուղթ չի։ Եվ այս առումով եւս շատ լավ է։ Ես ուրիշ բան ասեմ, հիմա ուրիշ բան է արվում, ուրեմն քաղաքացուն երբեմն ասում են, դե մյուս կուսակցությունների քվեաթերթիկները կհանես դուրս, օրինակ 26 կուսակցությունը, հա, ասում են, այլ որ մենք իմանանք, որ դու մեր կուսակցությանը քվեարկեցիր, մյուս 25 կուսակցությունների քվեաթերթիկները կհանես դուրս, մենք համոզվենք, որ հենց 26-րդն է, հա, նբանում քվեարկության ծրարում դրված։ Բայց այս դեպքում էլ քաղաքացին շատ հնարավորություններ ունի, մասնավորապես այդ արկղը, որ ելնելու է քվեարկության խցիկում, այդ արկղի մեջից կարող է հանգիստ ցանկացած կուսակցության քվեաթերթիկ վերցնել, քվեարկել, օրինակ ուզում է քվեարկել, ենթադրենք, հա, կոմունիստական կուսակցությանը, շատ եմ կոմունիստների օրինակը բերում, ինքը վերցնում է, բայց իրեն ասում են մեկ այլ կուսակցության կընտրես, ինքը այդ արկղի մեջից վերցնում է կոմունիստների քվեաթերթիկը, դնում է ծրարի մեջ, այս իր 26 քվեաթերթիկներից, որին որ իրեն ստիպում էին, որ քվեարկել, հանում է, գցում է արկղը, այն մյուս 25-ը հանում է դուրս, այդ թվում այդ 25-ի մեջ կոմունիստների քվեաթերթիկը, բայց մի հատ էլ կոմունիստների քվեաթերթիկը ծրարի մեջ է դրածելում ու այդպես քվեարկում է իր նախընտրած քաղաքական ուժին։ Այսինքն շատ ընտրողին վերահսկելու հնարավորությունները շատ ուժեղ պակասեցված են, էլի, այս առումով բավականին լավ է ես մեր։ Նվազացված են, բայց ամեն դեպքում չեզոքացված, ամբողջապես չեզոքացված չեն։ Չեմ ասի, որ զրոյ են հասել, բայց շատ քիչ են, շատ քիչ են։ Եվ դրա համար ընտրվել է մեխանիզմը, եւ դրա համար բոլոր այն ընտրողները, որոնք որ ոչ վերահսկվում են, ոչ բան, կարող է բողոքեն ասեն, այ 26 քվեաթերթիկ ինչի՞ եք այսքան ծառ կտրել, ինչի՞ եք ինձ այսքան ծանրաբեռնում, ես 26-ի մեջից գտնեմ իմ ուզածը, բայց դա դաունի այս նպատակը։ Մենք հիշում ենք նախկին ընտրությունների ստատիկ պապիկների հատկապես առումով, երբ աջակիցներ էին հայտնվում նրանց կողքին, գրիչը երբ բացառում ենք այս պարագայում, էլի չեզոքացվում է ամբողջությամբ։ Ես չեմ ասի ամբողջությամբ, որտեվ շատ հնարավոր է ընտրողը գալիս է տեղամաս, ասում է, ինձ պետքա, որ ինչ-որ մեկ օգնի։ 17 թվականի ընտրություններին 70,000 մարդ, պատկերացրեք 70,000 մարդ, դա ընտրողների մոտ 5%-ն է, քվեարկելա օգնողի միջոցով։ Հայաստանում ես համաձայն համար ասեմ, տեսողական խնդիրներով հաշվանդամություն ունեցող անձանց թիվը 10,000 էր այդ ժամանակ։ Բայց 70,000 մարդ օգնողի միջոցով է քվեարկել։ Ընդ որում, դա ըստ Գրանց Համաձայնի, քանի օքի օգնողի միջոցով քվեարկել առանց գրանցամատյանում գրանցվելու, դեռ չգիտենք։ Ու
Սա շատ լուրջ խնդիր է, որը ես ազնվությամբ ասեմ, չեմ ասի, որ լուծումը գտնվել է։ Օրենսդրական կարգավորմամբ լուծումը այդքան էլ չէ։ Լուծումը ավելի գլոբալ պիտի լինի, մթնոլորտի փոփոխման պիտի լինի, որ ընդհանուր առմամբ ընտրողի վրա ճնշումները բացառվեն։ Եվ ընտրողը քվեարկի օգնողի միջոցով մենակին դեպքում, երբ որ ռեալ իրան օգնելու կարիք կա, ինքնուրույն իրոք չի կարող այդ գործողությունը անել։ Ընդհանուր մթնոլորտի փոփոխման պայմանը սա կարող է փոխվել։ Եթե անդրադառնանք արդեն շեմերի, արդյոք փոփոխություն եղել է շեմերի առումով եւ կայուն քաղաքական մեծամասնության համար քանի տոկոս է անհրաժեշտ։ Տեսեք, շեմերի առումով այս ընտրությունների համար փոփոխություն չի եղել եւ կուսակցությունը, որպեսի հայտնվի ազգային ժողովում, պետք է հավաքի քվեների առնվազն 5%-ը, դաշինքը առնվազն 7%-ը։ Այսինքն այդքան տոկոս, եթե իրենք հավաքում են, իրենք մասնակցում են այսպես կոչված մանդատների բաշխմանը եւ ստանում են իրենց հավաքած քվեներին համամասնորեն մանդատներ։ Եթե չեն հավաքում այդքան ձայն, ուրեմն ուղղակի չեն ստանում ընդհանրապես մանդատ, ազգային ժողով չեն գնում։ Այս առումով որովից է փոփոխություն այս ընտրությունների համար չկա, մյուս ընտրությունների համար կա օրենսդրությամբ արդեն նախատեսված, բայց այդ փոփոխությունը հետո է ուժի մեջ մտնելու։ Ինչ վերաբերվում է կայուն մեծամասնության կամ հետագայում կառավարության ձևավորմանը, ըստ էության մեխանիզմը հետևյալն է. տեղի ունեցան ընտրությունները, եթե ինչ-որ մի ուժ հավաքեց 50%-ից ավել, արդեն պարզ է, այդ ուժը հաղթել է, այդ ուժը ձևավորում է գործադիր իշխանություն, ամեն ինչ պարզ ու հասկանալի է։ Բայց ինչ, եթե որևից է ուժ չի հավաքում 50%-ից ավել, ընդ որում 50% ոչ թե ձայնից, այլ 50% մանդատից։ Ստեղ ես հստակեցնեմ, կարող է ինչ-որ մի ուժ հավաքի, օրինակ, 48% ձայն, բայց քանի որ շատ ուժեր հաղթահարած չլինեն անցողի քշեմը, այդ ուժերի ձայները ինչ որ առումով կարելի ասել փոշի անում են, ես հիմա իրավական տերմինը չեմ օգտագործում իհարկե, բայց ավելի հասկանալի լինելու համար, եւ բաշխվում են անցած ուժերի մեջ, համամասնորեն են էլի բաշխվում, այդ միս ուժերի հավաքած ձայների համամասնությամբ են բաշխվում, եւ արդյունքում 48% ձայն կամ 45% ձայն հավաքած ուժը կարող է ստանա ավելի շատ տոկոս մանդատ եւ 50% անցնի։ Սա լրիվ նոր նման բան եղավ, ուրեմն 17 թվականին հանրապետական կուսակցությունը հավաքեց 49% ձայն, հենց ձայն, ոնց հավաքեց նրան չանրադառնանք, հա, արդյունքներ այդպիսին էին, բայց մանդատ ստացավ շատ ավելի շատ, որովհետև կային անցողի քշեմը չհաղթահարած ուժեր եւ այդ ուժերի քվեները փոշիանում էին։ Ըստ էության, եթե որևից է ուժ չի հավաքում 50% մանդատները, ես քիչ առաջ ասացի, որ եթե 50% մի քիչ ավել հավաքում են, այլ լրացուցիչ մանդատ է ստանում, մինչև 54-ի հասնի, որ իր կայունությունը ապահովի, այդ սահմանադրության ասած կայունությունը։ Եվ սկսում են կենտրոնական դրական հանձնաժողովը ընտրությունների 7-րդ օրը քաղաքական ուժերին տալիս է 6, եթե ոչ մեկ չի հավաքում 50% էլի, տալիս է 6 օր, որպեսզի 6 օրվա մեջ փորձեն կոալիցիաներ ձևավորվեն։ Նու իրականում, երբ որ ասում ենք տալիս է 6 օր, դա տեղի ունենում ընտրություններին հաջորդող 7-րդ օրը, բայց ընտրություններին հաջորդող հաջորդ առավոտը բոլորս էլ տեսնելու ենք, թե ինչպիսին են արդյունքները, եւ փաստացի այդ օրվանից սկսած արդեն կուսակցությունները կսկսեն բանակցություններ իրար հետ, դա կանխատեսելի է, էլի։ Ենք փաստացի մի 12 օր են ունենալու կուսակցությունները։ Այդ եւ այդ ժամկետում կուսակցությունը պետք է ձևավորեն կոալիցիա եւ ներկայացնեն վարչապետի իրենց թեկնածուին։ Ընդ որում այդ կոալիցիան կարող է մասնակցել միայն 3 քաղաքական ուժ, ոչ ավել քան 3 քաղաքական ուժ, այսինքն 2 կամ 3։ Եվ այդ կոալիցիային մասնակից քաղաքական ուժերի մանդատների թիվը գումարային պետք է լինի 50%-ից ավել, բնականաբար, հա։ Եվ եթե այդպիսի կոալիցիա ձևավորվում է եւ իրենք ներկայացում են իրենց վարչապետի թեկնածուի անունը կենտրոնական դրական հանձնաժողով, պրոցեսը ավարտված է, կոալիցիան ձևավորված է եւ արդեն սպասում են, որ ազգային ժողովը ձևավորվի եւ վարչապետ ընտրի։ Եթե այդպիսի կոալիցիա չի ձևավորվում, ապա գնում են ընտրությունների երկրորդ փուլի։ Կենտրոնական դրական հանձնաժողովը որոշում է կայացնել ընտրությունների երկրորդ փուլը տեղի ունենալու, այն տեղի ունենալու առաջին փուլից
կարծեմ 28 օր հետո, այսինքն 4 շաբաթ հետո։ Երկրորդ փուլին մասնակցելու են այն երկու քաղաքական ուժերը, որոնք ամենաշատ ձայն են հավաքել։ Եվ երկրորդ փուլին շատ պարզ է, քաղաքացիները գնալու են, ընտրեն կամ այս ուժին, կամ այն ուժին։ Երկու քաղաքական ուժ։ Երկու քաղաքական ուժին։ Եվ որ ուժը, որ ավելի շատ ձայն հավաքեց, այդ ուժին տրվելու է այնքան լրացուցիչ մանդատ ազգային ժողովում, որ այդ ուժը ունենա 50-ից ավել տոկոս, ավելի ճշգրիտ 54%։ Հա, էլի ազգային ժողովի պատգամավորների թիվը 105-ից աճելու է, հասնի, ուր որ հասնի։ Եվ այդ ուժը արդեն կարողանալու է միայնակ ձևավորել կառավարություն ու այլևս առանց կոալիցիաների։ Այսպիսին է կարգավորումը, և այս կարգավորումը թեև շատ է քննադատվում, տեղին է քննադատվում իհարկե, բայց մյուս կողմից ապահովում է, որ ընտրությունների արդյունքներում հաստատ ձևավորվի կառավարություն։ Եվ վերջում, պարոն Իոաննիսյան, խնդրում եմ անդրադառնանք նաև ընտրացուցակների հարցին, մեզանում մշտապես իրողություն է եղել, որ Հայաստանից դուրս բնակվողները ներառված են լինում ընտրացուցակներում, սա ինչ ռիսկեր է պարունակում, ինչպես կարելի է դա չեզոքացնել, և դա ինչ ազդեցություն է ունենում մասնակցայինության առումով։ Ընտրողների ցուցակում մարդ հայտնվում է երկու դեպքում, կամ եթե ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է և դառնում է չափահաս, բնականաբար դրա մասին պետական մարմինները գիտեն, ովքեր որ ծնվում են օրինակ Հայաստանում, իրենք ձեռք են բերում միանգամից քաղաքացիություն, և պետական մարմինը գիտի երբ է ծնվել, հաշվում է 18 տարին, ապս լրացավ, ուրեմն մտավ ընտրողների ցուցակ։ Ու նաև, երբ որ չափահաս անձը դառնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ասենք, չգիտեմ, ուրիշ քաղաքացիությունը Հայաստանի քաղաքացիությունն է ձեռք բերում, բնականաբար դրա մասին էլ պետական մարմինները գիտեն, որտեղ իրենք են այդ քաղաքացիությունը տալիս, հա։ Բայց մարդ ցուցակից դուրս է գալիս, եթե քաղաքացիություն զրկվում է կամ մահանում է։ Հիմա, եթե քաղաքացիությունից զրկվում է, տեսականորեն դրա մասին պիտի լինի քաղաքացիություն զրկվելու մասին ինչ-որ որոշում կայացվի, և դրա մասին պետական մարմինը կիմանա։ Սա շատ հաճախ ինչ է տեղի ունենում, անձը քաղաքացիությունից հրաժարվում է, օրինակ օտարերկրյա քաղաքացիություն ստանալու համար, այնպիսի մի երկրում, որտեղ երկքաղաքացիությունը արգելված է, Հայաստանի քաղաքացիությունից հրաժարվել դիմում է ուղարկում, բայց այդ դիմումը պարշատ չի ուղարկում, կամ այդ դիմումը գլխառատանում, կամ չգիտեմ, այդ դիմումը պարշատ չի քննարկում, տենց դեպքեր նախկինում եղել են, վերջին տարիներին չգիտեմ, բայց նախկինում եղել են։ Արդյունքում մարդ վստահ որ ինքը Հայաստանի քաղաքացի չի, բայց ինքը Հայաստանի քաղաքացի է։ Կամ դրսում մահանում է, բայց իր մահվան վկայականը Հայաստանի պետական մարմիններին չի հասնում։ Հիմա մի ուրիշ երկրում Հայաստանի քաղաքացին մահացել է, Հայաստանի պետական մարմինները դրա մասին կիմանան մենակ այն դեպքում, եթե մահացածի հարազատները մահվան վկայականը ներկայացնեն հյուպատոսություն կամ ոստիկանություն Հայաստանում, բայց սովորաբար մահացածի հարազատները դա չեն անում, մարդկանց մեղադրելու չի, ինչի անեն։ Դա անում են, երբ որ լինում է ժառանգության հարց կամ ինչ-որ սենց մի հարց Հայաստանում, ինչ-որ գրանցված գույքի ժառանգության հարց։ Եթե տենց հարց չի լինում, իսկ որպես կանոն դրսում մահացածների դեպքում տենց հարց չի լինում, դեթ մարդիկ վաղուց Հայաստանում գույքը ծախած են լինում, չեն էլ ներկայացնում, և Հայաստանի պետական մարմինները չեն ստանում որևիցե տեղեկություն, որ այդ մարդը մահացել է։ Արդյունքում այդ մարդը հավերժ մնում է ցուցակում, հա։ Մենք ցուցակում ունենք 1895 թվականի ծնված մարդ, երբ որ աշխարհի ամենատարեց մարդը մոտ 10 տարով ավելի փոքր է, հա, Գինեսի ռեկորդակիր։ Բայց Հայաստանի պետական մարմինները չեն ստացել այդ մարդու մահվան վկայականը, ավելի ճիշտ տվյալ դեպքում կնոջ մահվան վկայականը, և չեն կարող ցուցակից հանել, որտեվ հիմքը չկա, հա։ Եվ այս խնդիրը մենք ինչ-որ ձևեր փորձում ենք օրենսդրական լուծում գտնել, և գտել ենք օրենսդրական լուծումը, բայց դա այս ընտրությունների համար ուժի մեջ չի մտնելու, հետագայում է ուժի մեջ մտնելու։ Այսինքն ամեն դեպքում սա այն ռիսկն է պարունակում, որ ազդեցություն է ունենում, երբ տեսնում ենք որքան մարդ է ցուցակում ներկայացված և քանի տոկոսն է քվեարկել, մասնակցությունային առումով ցածր ենք։ Այո, բայց սա, տեսեք, այս մեխանիզմը եթե մնար, ընտրողների ցուցակը հավերժ աճելու էր,
ինչ որ պահի ընտրողների ցուցակը դառնալու էր ավելի շատ, քան Հայաստանի բնակչությունը, որոնք բնակչության մեջ միջև 18 տարեկաններն էլ կան, որոնք ընտրողների ցուցակում չկան։ Ընտրողների ցուցակը, եթե ամեն ինչ իդեալական լինի, պետք է մի 20-30%-ով ավելի քիչ լինի, քան բնակչությունը։ Բայց այս խնդրի պատճառով ընտրողների ցուցակը հավերժաճում է եւ տխուր իրականությունն էլ նա որ բնակչությունը ոնց որ թե ապակասում է։ Հիմա Եվ արդյունքում բնականաբար ընտրություն ավելի քիչ տոկոսն է այդ ցուցակի քվեարկում ընտրություններին։ Դա չի նշանակում, որ ավելի քիչ տոկոսն է ռեալ ապրող հանրության քվեարկում ընտրություններին։ Նման բան չի նշանակում։ Բայց այո, տպավորությունը ստեղծում, որ ավելի քիչ մարդ է քվեարկում ընտրություններին, բայց այստեղ նաև ուրիշ խնդիր կա, ավելի լուրջ խնդիր կա։ Ռիսկի առաջանում, որ եթե մարդու անազգանունական ընտրողների ցուցակում կարող է ինչ որ մեկը իր տեղը քվեարկել, ճիշտ այդ ռիսկը ուրիշ մեխանիզմներով կանխարգելվում է, բայց չլավ կլիներ, որ այդ ռիսկը չլիներ, ուղղակի այդ մարդու անազգանունը չլիներ ցուցակում, հարց չառաջանա իր տեղը քվեարկեցին, չքվեարկեցին, այսինքն ինչ որ մեխանիզմ դնենք, որպեսզի իր տեղը չկարողանան քվեարկեն։ Ամենահեշտ ձևը դա է, որ մարդը անազգանունը չլինի ցուցակում, եթե այդ մարդը չկա Հայաստանում, չի գիտեմ դուսում ասել։ Դա բայց ունենք արտահերտ ընտրություններ, որի դեպքում դա չի կիրառվելու, որտեղ չի ազդում, սա ինչ ռիսկ ունի։ Այո, բայց մենք ունենք այդ մեխանիզմները, օրինակ ընտրողների ստորագրած ցուցակների հրապարակման մեխանիզմը, որը ընդհանրում է ցանկացած անձ, օրինակ ինքը գիտի, որ իր հարևանը իրականում նախկին հարևանը դրսում վաղուց մահացել է, հա, կամ դրսում է, դա Հայաստանում չի, հաստատ ընտրություններին չի մասնակցում, ինքը կարող է մտնել ընտրություններից հաջորդող երկրորդ, այսինքն ամսի հունիսի 22-ին կարծեմ մտնի, գտնի ընտրողների ստորագրած ցուցակը եւ համոզվի, որ իր հարևանի անվան դիմաց ստորագրություն չկա։ Եթե հանկարծ տեսնի, որ իր հարևանի անվան դիմաց ստորագրություն կա, դա ներկայացնի տարածքային հանձնաժողով, դիտորդական կազմակերպություններին, դատախազություն, ուր էլ ներկայացնի, դա բավականին լուրջ հանցագործություն է եւ բավականին հեշտ կլինի գտնել այս տեխնոլոգիաների շնորհիվ, բավական հեշտ կլինի գտնել, թե ով է այդ հանցագործությունը կատարել, այլ անձ փոխարեն քվեարկել, ու դրա համար միջև կարծեմ 5 տարի ազատազրկում է նախատեսված։ Շնորհակալ եմ, պարոն Իոնիսյան։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցներ զրուցում էին Կիրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանի հետ։ Այսքանը հաջողություն։